Նրանք կերտեցին ամենակարևորը։ Հայ մարզասերի մեջ ոչ միայն չկոտրեցին հավատը վաղվա հաղթանակի հանդեպ, այլև դարձրին այդ հաղթանակի տերը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի 2010-11 թվականների մրցաշրջանի 22 գոլերը առանց մեկնաբանության։ Նորանոր հաղթանակների ակնկալիքով ձեզ հետ Աբրահամ Գասպարյանն է, բարի մեր ձեզ։ Բարի երեկո, այսօր մենք մեծարում ենք Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականին։ Տոնական մեծ միջոցառում անցկացվեց։ Բազմաթիվ պարգևներ հանձնվեցին, պաթոսով լսված բազմաթիվ շնորհակալական խոսքեր հնչեցին, մեր տղաների ասեին և այլն։ Իսկապես տոնական տրամադրությամբ։ Իրականում կան մի քանի ցուցիչներ, որոնք լավագույնս վկայում են ինչ որ պրոցեսի աջողված կամ ձախողված լինելու մասին։ Դրանք, այսպես ասենք, երկրորդական ցուցիչներ են, որոնք առաջին այցից կարող են նաև հաշվի չառնվել։ Մինչդեռ այդ երկրորդական թվացող ցուցիչներն են հենց ապացուցում արվացի արդյունքը։ Օրինակ, կար ժամանակ, երբ այս մարզաշապիկը բացի հենց ֆուտբոլիստներից գրում էին միայն մեր հավաքականի ամենանվիրված ֆաները։ Հայկական թիմի մարզաշապիկ գրելը, ինչ թաքցնենք, մոդա չէր, մեղմ ասած մոդա չէր, և մի տեսակ նույնիսկ պարտվողի խորհրդանիշ էր ինչ որտեղ։ Երբ այս տարվա գարնանը Հայաստանի հավաքականը հանդիպում էր Ռուսաստանի ընտրանու հետ, այս մարզաշապիկից արդեն չկար, ամբողջը վաճառվել էր։ Նորից բերեցին ու շատ բերեցին, բայց էլի վաճառվեց ու էլի չէր երիկում, չէր բավարարում պահանջարկը։ Ինչ է սա, եթե ոչ ցուցիչ այն բանի, որ Հայաստանի ֆուտբոլի հավաքականը որակապես նոր խաղ է սկսել ցուցադրել, ինչի արդյունքում այս մարզաշապիկը կրել է պատվաբեր է դարձել, և մարդիկ, այդու նաև ես, ովքեր նախկինում ասենք Բարսելոնայի, Իսպանիայի կամ Բրազիլիայի մարզահաղթ էին հակնում ու գնում մարզական որևէ միջոցառման, հիմա արդեն կրում ենք Հայաստանի հավաքականին։ Առաջին այցից սա ընդամենը մարզաշապիկ է, որի դիզայնը միգուցե կարող էր ավելի լավ լինել կամ վատը։ Շատերին զուտ գունային կամ ձևավորման առումով կարող է դուր գալ կամ ընդհանրապես չգալ, բայց սա Հայաստանի հավաքականի մարզաշապիկն է, և այն կրելը անկախ դիզայնից, գույներից, ձևավորումից պատվաբեր է դարձել, իսկ դարձրել են այն տղաները, ում այսօր մենք մեծարում ենք։ Տոմսերը, անկեղծ ասած, ինձ որպես ֆուտբոլային ֆան չեմ ընկալում և միգուցե ինչ-որ բաներ խառնում, բայց անկեղծորեն չեմ հիշում, թե էլ երբ է եղել, որ Հայաստանի հավաքականի հանդիպումից մի քանի շաբաթ առաջ արդեն մարզադաշտի բոլոր տոմսերը սպառված լինեն։ Իհարկե լեցուն մարզադաշտ հազվադեպ, բայց եղել է, ասենք Ֆրանսիայի կամ Պորտուգալիայի հետ հանդիպումների ժամանակ,
բայց դրանք հատվածական երևույթներ են եւ ավելին բազմաթիվ մարդիկ, ասենք նույն Պորտուգալիայի հանդիպմանը գնում էին տեսնելու Կրիստիանո Ռոնալդուին, այլ ոչ թե մեր տղաներին, կամ երազմին Զիդանի խաղին հետևել հենց մարզադաշտից ընդամենը։ Իսկ հիմա նույնիսկ Անդորայի հանդիպմանը տոմսերը սպառվում են կայծակնային արագությամբ ու կրկին չեմ հիշում, թե երբ Հայաստանում մինչև վերջին խաղերը արձանագրվել տոմսերի սև շուկա երևույթը։ Իսկ հիմա մարզադաշտին մոտենալիս արդեն մի 200-300 մետր հեռավորությունից սկսած մարդիկ են կանգնած լինում ձեռքերին մարզադաշտի տոմսեր, որոնք վաճառում են մի քանի անգամ թանկ գներով։ Իհարկե սպեկուլյացիայի, իհարկե լավ բան չէ, պետք է պայքարել դրա դեմ, բայց միևնույն ժամանակ այս երևույթը նաև լավագույն ցուցիչներից մեկն է հանրային նկալման մեջ Հայաստանի ֆուտբոլի հավաքականի հանդեպ վերաբերմունքի արմատական փոփոխության։ Հիմա մենք նույնիսկ ծանոթ ենք խառնում տոմս գնելու համար, այնպես ինչպես նաև դեմքը 3 գույներով ներկելը։ Առաջ նույնիսկ երազում առողջ տղամարդ չէիր տեսնի դեմքը երրագույնով ներկած, ամոթա բռատ ինչ ներկել, ինչ բան, հազարումի ծանոթ կա։ Իսկ հիմա ներկում ենք, առխային ենք ներկում, որովհետև ծանոթներն էլ են ներկում։ Կամ երբ խաղից հետո տասնյակ հազարավոր մարդիկ հավաքվում են Հանրապետության հրապարակում ու կատված արանում ամբողջ երթևեկությունը Հայաստան, Հայաստան բացականչելով, երբ ճանապարհային ոստիկանները շատ երկարատև բացատրական աշխատանքներ են տանում մարդկանց հետ երթևեկությունը վերականգնելու համար, ընդ որում ճիշտ է, բացատրական աշխատանքներ տանում են, բայց մի տեսակ անհավես, քանի որ իրենք էլ մեծ հաճույքով հենց այդ պահին կհանեին ոստիկանական համազգեստը, կհագնեին այս մարզաշապիկներից մարդամի հատ երրագույն, կվերցնեին, կբարձրանային իրենց իսկ ոստիկանական Toyota-ների վրա ու կգոռային «Հայաստան, Հայաստան»։ Իրականում այս ամենը հոգեվիճակ է ստեղծում, բոլորովին նոր մի հոգեվիճակ, որը լավն է, անբացատրելի, աննկարագրելի, այն ուղղակի պետք է զգալ ամբողջ մարմնով և ամբողջ գիտակցությամբ։ Մենք ֆուտբոլային տերություն ենք դառնում, դրան բնորոշ բոլոր բաղադրիչներով, մարզաշապիկներ կրելով, տոմսերի սև շուկայով, դեմքեր ներկելով, հրապարակներ փակելով և այլն։ Եվ բացի դրանից, մենք որպես արդեն ֆուտբոլային տերություն նաև ձեռնոց ենք նետում մնացած բոլոր ֆուտբոլային տերություններին, և ոչ միայն նետում ենք, այլև հաղթում ու դեռ հաղթելու ենք։ Եվ ավելին, ամեն ինչ նոր է միայն սկսվում։ Կեցցեն մեր տղաները, կեցցեն բոլոր այն մարդիկ, ովքեր նպաստում են Հայաստանի ֆուտբոլային տերություն դառնալու, մարշական կազմը, ֆեդերացիայի ղեկավարությունով, ֆուտբոլային ֆաների կազմակերպությունները և այլն։ Միգուցե ոչ հայերեն, բայց տիպիկ բարկա այս դեպքերի համար, հալալա, առողջ եղեք։